Ադրբեջանում անցկացվող ԱՊՀ երկրների խաղերի բացման արարողության մասին սոցցանցի ռեժիմ գրառում է կատարել ադրբեջանագետ Տաթևիկ Հայրապետյանը, նշելով, որ միջոցառման ամբողջ սիմվոլիկան հակահայկական եւ պատերազմական էր։ Նրա խոսքով մի կողմից ցուցադրվում էր երկաթե բռունցքը, մյուս կողմից 44 թիվը, որն ուղեկցվում էր թշնամու դեմ տարած հաղթանակի մասին խոսքերով։ Այս ամենը եւս մեկ անգամ ապացուցում է, որ այս երկիրը խաղաղության եւ բարիադրացիայության միտում չունի, ողջ վարչակարգը կառուցվում է ագրեսիայի ատելության եւ պատերազմական քարոզի վրա, եւ սա ոչ թե փոխվում է, այլ ընդհակառակը խորանում դառնալով ոչ միայն ներքին, այլև արտաքին հարաբերությունների կարևոր բաղադրիչը, գրել է ադրբեջանագետը։ Gəlib dayanacaq. Yəni 44 günlük müharibə. Azərbaycan tarixinin ən şanlı müharibələrindən biri və Azərbaycan torpaqlarının işğaldan azad olunması 44 günlük müharibə bildiyiniz kimi bu müasir Azərbaycan tarixinin ən şanlı səhifəsidir. Ən şanlı günləridir, ən böyük günləridir. Həmin günləri yenə də qürurla xatırlayırıq. 4 oktyabr 2020-ci il. Հայաստանի պաշտպանության նախարարության շենքի մոտ լարված իրավիճակ էր 44-օրյա պատերազմից հետո անհետ կորած համարվող զինծառայողների ծնողները հավաքվել էին նախարարության վարչական համալիրի դարպասների մոտ, պահանջելով հանդիպում գշպետ Էդվարդ Ասրյանի, Արցախի ՊՊ նախկին հրամանատար, ներկայումս պաշտպանության նախարարի խորհրդական Կամո Վարդանյանի հետ։ Մի քանի ծնող ներսում էին, բայց քանի որ ծնողները հրաժարվում էին հեռանալ դարպասների մոտից, մեծ թվով ոստիկաններ են բերվել նախարարության մոտ, որոնք շրջապատել են ծնողներին։ Ծնողները փակել էին անցագրային կետի դարպասները եւ հրաժարվում էին բացել այն։ Կանչելստել մեր պահանջները չեք բավարարում, նա թե մեր այս ներվային տոնի վրա մերացնում։ Գիտեմ, հրամանեք, սպասել, պետք է բացել, մենք Երևանի Երևան 2807 տոնակատարությունները կսկսվեն հոկտեմբերի 11-ից Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական նիստում այս մասին հայտնել է մշակույթի եւ տուրիզմի վարչության պետ Գոշ Սարգսյանը։ Կունենան 5-ից 6 բեմահարթակ ռոք, ջազ, էստրադային ռետրո, դասական եւ հանրապետության հրապարակում կկայանա երգիչ Թաթա Սիմոնյանի գալա համերգը, ասել է Սարգսյանը, նշելով, որ այս տարի հյուրեր կլինեն նաեւ արտասահմանից։ Միջոցառումները կմեկնարկվի էլեկտրոնային երաժշտության փոքր փառատոնով, որը կանցկացվի Դիանա Աբգարի անվան այգում։ Հայաստանի ՆԳՆ ոստիկանության մամուլի ծառայությունը հայտնում է, որ իրավապահները բացահայտել են սեպտեմբերի 18-ին կատարված հանցագործությունը։ Մասնավորապես պարզվել է, որ Բյուրեղավանի բնակիչ 28-ամյա երիտասարդը մեկ այլ անձի հետ իր BMW Մակնիշի մեքենայով 29-ամյա համակարգացում բռնի տեղափոխել են Նոր Գեղիգյուղում գտնվող կիսակառույցություն, ծեծել եւ գումար պահանջել։ Նրանց հետ միացել նաեւ Նոր Գեղի բնակիչ 30-ամյա երիտասարդը վիճաբանության ժամանակ վերջինս նույնիսկ փորձել է խեղդել 29-ամյա երիտասարդին, որը սակայն հարվածել է նրա ոտքին եւ փորձել փախչել, ինչը չի հաջողվել։ Նույն շինություն են տարվել 20-ամյա երիտասարդի երկու ընկերները, որոնք նույնպես ծեծի են ենթարկվել։ Նրանց մի քանի ժամ պահել են, ապա վերցրել են բջջային հեռախոսները եւ բաց թողել, յուրաքանչյուրից պահանջելով $15,000։ Նախաձեռնվել է քրեական բարույթ, Բյուրեղավանի բնակիչ 23-ամյա եւ 28-ամյա Նոր Գեղի բնակիչը, 30-ամյա երկու երիտասարդները ձերբակալվել են եւ ներկայացվել են վարույթն իրականացնող մարմին։ Ժողովուրդ օրաթերթը հայտնում է, որ գործարար Սամվել Կարապետյանին Արմավիր քրեակատարական հիմնարկից անակնկալ կերպով ԱԾ մեկուսարան են տեղափոխել։ Ըստ օրաթերթի տեղափոխելու պատճառը եղել է բանտարկյալների շրջանում հասունացող բունտը։ Մասնավորապես դատապարտյալ Արման Առաքելյանը, որը հայտնի է Գոջի մականունով եւ բանտում է գտնվում Ռուսաստանում ադրբեջանցի սպանելու համար, որոշել է հացադուլ սկսել հենց Արմավիրի բանտում, ի պաշտպանություն բարերար Սամվել Կարապետյանի, գրում է թերթը։ Լրատվամիջոցը շեշտում է, որ Առաքելյանի որդիները եւս ներկայումս անազատության մեջ են Էջմիածնում 22-ամյա Պարքև Հակոբյանի սպանության քրեական գործի շրջանում։ Մերձևանում տեղի ունեցած սպանության դեպքով առնվազն կատարող իմաստով դեպքը բացահայտված է։ Այս մասին հայտնել է Հայաստանի քննչական կոմիտեի նախագահ Արթուր Պողոսյանը։ Սեպտեմբերի 23-ի ուշ երեկոյան Մերձևանում Փարաքար համայնքի ղեկավար Վալոդիա Գրիգորյանի նորակառույց առանձնատան հետնամասում դիմակավորված ձեռնոցներով անձը մոտեցել է կանգնած 3 անձանց, գրակահերթ հարձակել եւ հեռացել։ Միջադեպի հետևանքով սպանվել է Վալոդիա Գրիգորյանը եւ ոստիկան Կարեն Աբրահամյանը։ Վալոդիա Գրիգորյանի սպանության մեջ մեղադրվողն ասել է, որ պատճառը 2025 թվականի փետրվարի 5-ին տեղի ունեցած դեպքի վրեժխնդրությունն է եղել։ Ինքը մտերիմ է եղել Գրիգոր եւ Նարեկ Օհանյանների հետ եւ իր կարծիքով իր ընկերը սպանվել է Վալոդիայի մտերիմների կողմից եւ այդ ամենի մեջ մեղադրում է Վալոդիա Գրիգորյանին։ Ասել է ԿԿ նախագահը, նշելով, որ ընթացքում շուրջ 100 անձի նկատմամբ իրականացվել են օպերատիվ հետախուզական բազմաբնույթ միջոցառումներ։
Հայ հեղափոխական դաշնակցությունը դիմել է դատարան ընդդեմ Հայաստանի էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանի, ԿՊ պատգամավոր Լուսինե Բադալյանի եւ Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանի։ Տեղեկությունը այս մասին հայտնում է ՀՅԴ Հայաստանի Գերագույն մարմնի հանրային կապերի գրասենյակը։ Կուսակցությունից նշվում է, որ այս անձինք ՀՅԴ հասցեին հնչեցրել են զրպարտիչ եւ իրականությանը չհամապատասխանող հայտարարություններ։ Մասնավորապես Գևորգ Պապոյանը օգոստոսի 21-ին իշխանական armtimes.com-ին տված հարցազրույցում հայտարարել է, թե ՀՅԴ-ն պատերազմի կողմ է եւ մեղադրել է կուսակցությանը 2020-ի նոյեմբերի 9-ին գիշերը կառավարության շենք ներխուժելու եւ գույք գողանալու մեջ։ Եվրոպայի խոշորագույն բյուջետային ավիափոխադրող Wizz Air-ը պաշտոնապես բացել է առաջին բազան Երևանում, որն աշխարհում թվով 34-րդն է։ Զվարթնոց միջազգային օդանավակայանում ընկերությունը կտեղակայի 2 Airbus A321 Neo ինքնաթիռ։ Առաջին ինքնաթիռը Երևան է ժամանել Նեապոլից։ Wizz Air-ն առաջին անգամ է իրականացնում Նեապոլ-Երևան չվերթ եւ զբաղեցնում է Հայաստանի ավիացիոն շուկայի 21%-ը։ Ավելի վաղ ավիաընկերությունը նաեւ ուղիղ չվերթներ է գործադրել Գյումրիից Կիպրոս։ Վարչապետ Փաշինյանն սոցցանցում գրել է, որ Երևանում Wizz Air-ի բազայի կարևոր նորություն է Հայաստանի համար։ Ճամփորդելն ու աշխարհը տեսնելը ինքներդ ձեզ ճանաչելու միջոց է։ Ճամփորդությունը այդ ընթացքում ձեռք բերված գիտելիքների ռեսուրսն է, որը պետք է ներդնել Հայաստանի Հանրապետության զարգացման մեջ, գրել է Փաշինյանը։ Հայկական տոնակատարություններից մեկի ժամանակ մի խումբ տղամարդիկ որոշել են ներկա գտնվողներին անակնկալ մատուցել ու սկսել են խրոխտ երթուշտապարել։ Կատարման տեսանյութն ակտիվորեն տարածվել է համացանցի հայկական տիրույթում եւ մեծ դիտումներ հավաքել։ Համացանցի հայկական տիրույթում լայն տարածում է գտել ազգությամբ ռուս փոքրիկի պատրաստած տեսանյութը, որում նա ոչ միայն հայերեն է խոսում, այլև իր հետևորդների հետ կիսում է, թե ինչպես է կատարում իր տնային առաջադրանքները, այն էլ հայերեն լեզվով ու գրքերով։ Նան լվացնում է խենձորը։ Տարբեր մրգեր են լվացնում, խենձորը առաջին է, հետո նոր։ Իսկ մաման իր ասել է, արի սարքենք իր հետ յուտ, որ համեն համով յուտ։ Սարքեր են երակով, բանանով և տանձով։ Անկարան ուսումնասիրում է թուրքական մամուլում Ադրբեջանի մասին կեղծ լուրերի շրջանառության դեպքերը։ Այս մասին հաղորդում է ապագործակալությունը։ Ադրբեջանական աղբյուրները գրում են, թե վերջին օրերին թուրքական մեդիատիրույթում ու սոցցանցերում կեղծ տեղեկություններ են տարածում, օրինակ, որ Ադրբեջանը չի մասնակցի Եվրատեսիլ երգի մրցույթին Իսրայելի պատճառով։ Ապա այն հայտնել են, թե Թուրքիայում հետաքննում ու վերլուծում են դրանք։ Թուրքիայի դեսպանատան խորհրդականն էլ ավելի վաղ ասել է, որ կպայքարեն թուրք-ադրբեջանական հարաբերությունները խաթարել փորձող ներքին ու արտաքին ուժերի դեմ։ Հայաստանի վարչապետը գիշերը ժամանել է Դանիայի մայրաքաղաք հասանք Կոպենհագեն Facebook-ում գրել է Նիկոլ Փաշինյանը կարճ տեսանյութ հրապարակելով։ Դիմավորողների թվում էր արտգործնախարար Արարատ Միրզոյանը։ Այսօր վարչապետը կմասնակցի Եվրոպական քաղաքական համայնքի 7-րդ գագաթնաժողովին։ Կառավարությունից հաղորդում են, որ այցի ընթացքում նախատեսված են նաև Փաշինյանի երկկողմ հանդիպումները միջազգային գործընկերների հետ։ Վարչապետ Փաշինյանն էլ արդեն հասցրել է հեծանիվով շրջել քաղաքով ու դրանից հետո հանդիպում ունեցել Ադրբեջանի նախագահի հետ։ Նրանք քննարկել են տարածաշրջանում տրանսպորտային հաղորդակցության գործերը, ինչպես նաև քննարկել Ադրբեջանի տարածքում ենթակառուցվածքների զարգացման եւ Հայաստանի տարածքում TRIP-ի նախագծի իրականացման առաջընթացը։ Հայաստանի քննչական կոմիտեն հայտնել է, որ Հայաստանում 12,000 վագներականների գործով դեռ նախաքննություն ընթանում է։ 2023 թվականի սեպտեմբերին վարչապետ Փաշինյանը խորհրդարանում հայտարարել էր, որ Վագներ մասնավոր ռազմական ընկերության անդամների հայտնվելու մասին հրապարակումը տարածվել է տելեգրամյան ալիքներում, եւ ԱԱԾ-ն իր լիազորությունների շրջանակում ստուգում է հրապարակված տեղեկությունը։ 2023 թվականի դեկտեմբերին ԱԱԾ-ից հայտնել էին, որ շարունակում են ստուգումը։ ԱԱԾ-ից նաև հայտնել էին, որ քրեական վարույթ է փոխանցվել Հայաստանի քննչական կոմիտեին։
Հրապարակ թերթը գրում է, մի քանի օրը մեզ չի հաջողվում երկրորդ նախագահի գրասենյակից պարզաբանում ստանալ Ռոբերտ Քոչարյանի Մոսկվայցի մասին։ ԶԼՄ իրենց տեղեկություն են հասել, որ նա վերջերս Մոսկվա է մեկնել։ Հանդիպել է հայաստանյան հարցերով կրեմլյան կուրատոր Սերգեյ Կիրենկոյի հետ, քննարկել են հայաստանյան ներքաղաքական հարցեր, այդ թվում ընտրությունների հետ կապված։ Ըստ այդմ, երկրորդ նախագահ ընտրություններում հաջողություն գրանցելու իր բանաձևն է ներկայացրել, որը պետք է ընդդիմադիր դաշտը կոնսոլիդացնել հնարավորինս լայն ճակատով պայքարել իշխանության դեմ, ինչը նաև ֆինանսական ծախսեր է ենթադրում։ Կրեմլի պաշտոնյան որևէ կոնկրետ պարտավորություն չի ստանձնել, ավելին գրեթե հասկացրել է, որ իրենք ձեռքերը լվացել են Հայաստանից, գրում է թերթը։ Սանկտ Պետերբուրգում Հայաստանի հյուպատոսանի շենքում ահացած հայտնաբերել էին Արցախի նախկին պաշտոնյա Բորիս Ավագյանին, որի դեպքով հարուցվել է քրեական վարույթ, այս մասին հայտնում են քննչական կոմիտեից։ Նշել է, որ քրեական վարույթը հարուցվել է քրեական օրենսգրքի 168-րդ հոդվածի 3-րդ մասի հատկանիշներով, անձին հասցնել ինքնասպանության։ ԿԿ-ից նաև նշում են, որ այս գործով համագործակցում են Ռուսաստանի գործընկերների հետ։ Սեպտեմբերի 24-ին Բորիս Ավագյանին մահացած գտել են Սանկտ Պետերբուրգում Հայաստանի գլխավոր հյուպատոսության շենքում։ Նախորդ օրը նա բախել էր Սանկտ Պետերբուրգի Կրոնշտադտի դատարանից նախնական տեղեկություններով Ավագյանն ինքնասպան է եղել։ Դեպքից առաջ էլ նրան բերել էին դատարան խափամա միջոց ընտրելու համար, դատախազությունը նրան կալանավորելու միջնորդություններ ներկայացրել։ Նշենք նաև, որ Ավագյանը մեղադրյալ էր հանդիսանում ակցիային վճարներից խուսափելի գործով։ Սկանդալային բլոգեր Վարդան Ղուկասյանը, որը հայտնի է Դոգմա կանոնով, չի արտահանձվի Հայաստանին, բայց պետք է լքի ԱՄՆ-ն։ Այս տեղեկությունը հրապարակել է Դոգ կուսակցության Facebook-յան էջը։ Դատարանը գտել է, որ Վարդան Ղուկասյանի կողմից թույլ են տրվել միգրացիոն կարգի խախտումներ, ուստի պետք է լքի ԱՄՆ-ի սահմանները, ասված է հաղորդագրությունում։ Նշենք, որ փետրվարի 21-ին տեղեկություններ տարածվեցին, թե ԱՄՆ-ում բնակվող Վարդան Ղուկասյանը հոսպիտալացվել է, սրտի հետ կապված լուրջ խնդիրներ ունի, վիճակը ծայրահեղ ծանր է։ Հայաստանի և Ադրբեջանի միջև ենթակառուցվածքների տրանսպորտային ուղիների բացումն առաջիկայում անպայման տեղի կունենա։ Այս մասին այսօր հանքարդյունաբերության ֆորումի ժամանակ հայտարարել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանի և Ադրբեջանի միջև հաստատված խաղաղությունը, ինչպես նաև տարածաշրջանային ենթակառուցվածքների տրանսպորտային ուղիների սպասվող բացումը, որն առաջիկայում անպայման տեղի կունենա, նոր հնարավորություններ է բացելու հատկապես հանքարդյունաբերության ոլորտում, ընդգծել այս մասին Փաշինյանը։ Հայաստանը ժամանել ԱՄՆ մաքսային և սահմանային պաշտպանության ծառայության ներկայացուցիչները տեղեկությունը հայտնում է Հայաստանում ԱՄՆ դեսպանությունը։ Պատվիրակությունը եկել օգոստոսի 8-ին Վաշինգտոնում ստորագրված Թրամփի ուղով վերաբերյալ փաստաթղթերի իրագործման շրջանակում։ ԱՄՆ մաքսային, ինչպես նաև սահմանային պաշտպանության ծառայության թիմը մինչև հոկտեմբերի 11-ը կաշխատի Հայաստանի Հանրապետության սահմանապահ ուժերի հետ իրականացնելու կարողությունների գնահատում, ինչպես նաև բացահայտելու բարելավման կարիք ունեցող ուղղությունները, բացերի, ինչպես նաև հնարավորությունների վերլուծության գործընթացի միջոցով, ասված է հաղորդագրությունում։